Ես այսօր քննության չեմ, քննությունս վառն է, բայց մյուս խմբիս կուրսից մյուս երեխեքը քննության են եկել, եմ գրուպ պաձերշկի, որ դուխով ցած չլարվեն ու մտնեն քննության։ Իրանք ասացին, որ իզնով տպավորված են, ասաց ռեպորտաժ առաջինի համար շատ լավ է։ Մի պահ կար, որ ես ուղղակի չէի ցանկանում դուրս գալ, ինձ հետաքրքիր էր խոսել, արտահայտվել իրենց հարցերը։ Հրաշալի է, ես շատ հավանեցի ու շատ շնորհակալ եմ և մոտեցման համար, և յուրաքանչյուր ձեռքբերման։ Գոհ եմ և իմ պատասխանից, և իրենց։